Արման Կարգի վերաբերյալ Գևորգ Գորգիսյան. Հարգելի գործընկերներ, կոչ եմ անում այս դահլիճում մնալ կոռեկտության սահմաններում, ինչ են շեկում հասկանալի եղել, հասկանալի չի եղել, քաղաքական կուսակցությունը, խմբակցությունը կարող է ունենալ դիրքորոշում եւ ունի, եւ որևէ մեկին իրավունք չի վերապահվում դրան տալ որևէ գնահատական, ընդուբ հասկանում եք, չեք հասկանում, կամ այսպես, կամ այնպես։ Քվյարկելու ենք այդպես։ Հիմա ձեր համար դա լավ է, վատ է, դա այլ հարց է, բայց խնդրում եմ գնահատականներ չտալ եւ լինել կոռեկտ միմյանց նկատմամբ։ Շնորհակալություն։ Քվյարկություն։ Կողմ 66 դեմ 14 ձեռնպակ 20 որոշումը չի ընդունվել։ Քվեարկության